Երթուղայինով համալսարան, դպրոց, աշխատավայր ու պարզապես ինչ-որ տեղ գնալիս բարեբախտություն է, երբ գոնե տեղ ես ունենում նստելու կամ գոնե հարմարավետ կանգնելու համար։ Իսկ երբ վարորդը լավ երաշխտություն է միացրած լինում, կարող ես համարել, որ երթևեկությունդ լիովին հաջողված է։ Սակայն ավելի հաճախ հասարակական տրանսպորտում այնպիսի երաշխտություն ենք լսում, որ պարզապես աղոթում ենք շուտիչնել կամ էլ շտապում ենք խճճված ականջակալները գտնել։ Վիվարո Նյուզը փորձել է պարզել, թե ինչ կարծիքի են մեր համակարգակցիները երթուղայինում հնչող երաշտության մասին։ Տեսնենք, թե ինչ է լսում Երևանը երթուղայինում։ Ճիշտ ասած, չեմ նստել երթուղային, չգիտեմ։ Չգիտեմ, երթուղային չեմ նստում։ Չի ասի ոչ կորեն։ Մարդկա, որ այնպեսի երկիրա դնում, որ մեկում է համապատասխանում այն ճաշակից, մեկ չէ։ Պիտի հարմարվենք։ Բնականաբար ոչ։ Իհարկե ոչ, երթուղայինում հայ ազգի կարկառուն երաժշտություններ են հնչում, որոնք բավականին հաճելի չեն ականջին մեղմ ասած։ Ոչ երաժշտությունից, ոչ վարելուց, ոչ սպասարկումից։ Հնա ոչ երաժշտությունը, էլի ավելի շատ, որ ասենք, ներկայացուցիչով ես ինձ չեմ հավանում։ Աշխատում եմ, չլսեմ, չէ, եթե ռաբիզա չէ։ Այո, այո։ Նորմալ, հա։ Չէ, նման խնդրանք չեք ունեցել, այնքան մտքերով տարված եք, որ կարողացեք չլսեք։ Չէ, որտեղ միշտ նաուշիկներով եմ։ Տեսել եմ տենց, որ խնդրեն, ասել ակո գործը չի վերընգի տեղըդ։ Չէ, ուղղակի ես ինձ հետ միշտ ականջակալներ եմ պահում այդ դեպքերում։ Միևնույն է, չեն փոխում, իրանք ինչ ունեն, դա էլ դնում են։ Չէ, չի եղել տեսել։ Մեկ ամը ճիշտ ասեմ, թող վարորդն այն է դելի։ Մեղմ երաշտություն ունի հաճելի է։ Երևի ավելի ցանկալի է կլասիկ, դասական երաշտությունը, ամենա ցանկալին։ Ցանկացած բացի իրանց միացրած ես։ Թեկուզ փոփ, ինչի՞ չէ թեկուզ մենք հայկական երգեր, որտեղ շատ լավ երգեր են։ Դա դասական ցանկալի է, որպեսզի մարդ կարողանար հանգիստ վայելել գոնե երթուղում մի քիչ հանգստանալ։ Ավելի լավ կդնի ոչ մի երգ չդնեն, կամ էլ դնելուց գոնե ռադիո նորմալ էլի երգեր, ավելի փոփ կամ չգիտեմ, ավելի նորմալ։ Ավելի ճիշտ կլինի տենց երթուղայինների մեջ ջազ դնեն, որովհետև իմ կարծիքով բոլորի համար համ հանգիստ է, մի քիչ համ էլ բոլորի համար հաճելի կլինի։ Կաքավի երգը։ Shape of you. I got love. Միագեր։ Սիրունիք։